Շնորհակալություն, մեծ արգով փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման եմ ներկայացնում համաձայնագրի վերաբերյալ հարցը, որով նախատեսում է Եվրասիական զարգացման բանկի կայունացման և զարգացման Եվրասիական հիմնադրամի միջոցներից Հայաստանի Հանրապետության տրամադրել 1.719.200 ԱՄՆ դոլարի չափով դրամաշնոր։ Ծրագրի նպատակն է հասարակական նշանակության շենքերում էներգախնայողության մակարդակի բարձրացումը, և ծրագիրը ամբողջությամբ միտված է այդ ուղղությամբ 5-6 ուղղություններով աշխատանքներ իրականացնելուն։ Ծրագրի իրականացումը համանուն չէ էներգախնայողության և վերականգնվող էներգետիկայի մասին ՀՀ-օրենքում ամրագրված միջազգային համագործակցության շրջանակներում էներգախնայողության և վերականգնվող էներգետիկայի ոլորտի համատեղ ծրագրերի մշակման և նախագծի իրականացման ուղղությանը, ինչպես նաև բխում է էներգախնայողության և վերականգնվող էներգետիկայի ոլորտի պետական քաղաքականության սկզբունքներից։ Ծրագրով նախատեսում է մոտ 20 շենքերում, դրանք պետական և համայնքային պատկանելության են, էներգախնայողության մակարդակի աճի մոտ 50%-ով ծրագրեր իրականացնել, որոնք կբերի 50%-ով խնայողության և առնվազն տարեկան 3000 մեգավատ ժամ էլեկտրաէներգիայի խնայողություն և տարեկան 700 տոննա ածխաթուգազի արտանետման ցուցանիշների նվազեցում։ Այս ծրագիրը արդեն 1 փուլով իրականացվել է, բավական լավ արդյունքներ կան։ Ծրագրի կարևոր դետալներից է, որ ինքը ստեղծում է շրջանառու ֆոնդ, և այն հիմնարկներում, որտեղ ծրագիրը կիրականացվի, տվյալ գերատեսչության հիմնարկին հնարավորություն է տրվում մոտ 8 տարում եղած գումարները մարել խնայողությունների հաշվին, այդպիսով հիմնադրամին նոր միջոցներ հատկացնել, որով էլ հիմնադրամը հնարավորություն է ստանում այլ կառույցներում այս ծրագիրը շարունակել։ Ծրագիրը կիրականացնի Հայաստանի վերականգնվող էներգետիկա և էներգախնայողության հիմնադրամը։ Ծրագրի իրականացման ժամկետը 2 տարի է, և եթե չկարողանանք 2 տարում ավարտենք, ժամկետը ավելացնելու հնարավորություն կա, բայց կարծում ենք 2 տարում հնարավոր է, արդեն նախանշված մոտ 20 շենքեր կան, որ կիրականացնենք։ Շնորհակալություն, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն, պարոն Սանը։